Ալո։ Հաշ ջան։ Հա ջան։ Привет, Ազիզ։ Լիլոնա։ Привет, Լիլո ջան, հա, ցավդ տանեմ։ Ոնց ես, ջան։ Ձենիցը ջոկեցի, լավ եմ, Ազիզ ջան, դու ոնց ես, Լիլո։ Լավ եմ, Ազիզ, նորմալ, ամեն ինչ լավ, հիմա մի հատ լավ լուրով եմ զանգել։ Տոհմածառն եմ գտել, ինչ որ տենց գրքային բաներ գրված, պարզվում ա մենք բարեկամ ենք, հաս։ Ես կմեռնեմ, ջանս, մի րոպե։ Լուրջ ես հիմա դու ասում։ Հա։ Հա։ Կյանք մի հատ սենց ծանոթներիցս մեկը եկավ, բան ասեց, հետո ասեց գիրք կա, այդ գրքով գտնում ենք, հասո, չեմ կարող շարունակեմ, կյանք ինձ ստիպել են, որ խաբեմ, կներես, սպասեմ, անեին են տալիս, չեմ սիրում։ Հաս, մենք ենք։ Վայ, դուք խաբում եք ինձ։ Չէ, լս։ Խաղացում եք նկարում։ Վայ, Լիլո, ինչ անհետաքրքիր ա քո։ Ես լավ չեմ զգում։ Բարեկամ ենք փաստորեն։ Այ։ Բայց շատ ուրախ Էլի բարեկամ ենք, բայց Լիլոն Բայց գիտես, մի տեսակ ջանս սաքով է, Գիտեմ։ ես հիմա դրսում ման եմ գալի։ Հա։ Ու մութ ա, այստեղ էս շենքում լույս չկա, ու սենց հատ Լույս չկար, Էլի լույս ոգևորվեցի։ Ինչ ասեին, Հենց Լիլոն զանգեց, էլի լույսերը տարան։ Թաղամասի լույսերը տարան, են զանգեցիր։ Այո։ Հաս, կներես, կյանք ջան, ես էլ չուզեցի երկար այդ սուտը տանեմ, էլի առաջ։ Կներես հազար անգամ կյանք։ Իհարկե։ Հələ երբ պիտի ծավալվեի, արի երկու քույրը երգենք, արի սենց անենք, բան չկարողացա ես, Բայց որովհետև միկրոֆոնը մի նստում ա։ քիչ զգացմունքային բաներ կան, որ ինձ վրա վատ ա ազդում, Բայց քեզ լավն շատ ես, հա, սիրում եմ, լավ ռեակցիա է։ պաչում եմ, կհանդիպենք։ Եղավ ցավդ տանեմ, ես է քեզ կյանք։ Ապրես, Հաշիկ։ Լավ, Լիլիա, Ուրախացա, պաչիկներ։ Ապրեք, լավ մի տխրի։ Կատակ է։ Սա պարզապես կատակ է։ Հա։